Հայաստանի մոտ 100 քաղաքացիներ արտերկրում ներքաշվել են փողերի լվացման սխեմաներում։ Հետքի փոխանցմամբ նրանց տվյալներն օգտագործվել են կենտրոնական Եվրոպայի և հարավարևելյան Ասիայի մի շարք երկրներում ընկերություններ գրանցելու ու բանկային հաշվեհամարներ բացելու համար։ Այդ ընկերություններն օգտագործվել են փողերի լվացման տարբեր մեխանիզմներում, հանցագործություններ կոչելու և քաղաքական գործիչների համար քարոշչություն հովանավորելու նպատակներով։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ ևս մեկ հայցադիմում ընդունվել է հակակոռուպցիոն դատարանի վարույթ։ Դատախազությունը պահանջում է հյուսիս հարավ-ճանապարհային միջանցքում շինարարություն իրականացրած իսպանական Կորսան Կորվիամ Կոնստրուկցիոն ընկերության հայաստանյան մասնաճյուղի ենթակապալարու Պոլի Տրանսպորտ ընկերության մասնակցից բռնագանձել Վահագնի թաղամասում գտնվող երկու անշարժ գույք և մեկ տրանսպորտային միջոց ու շուրջ 1,021,000,000 դրամ։ Հակակոռուպցիոն քաղաքացիական դատարանում կայացել է գործարար Սամվել Մարիապետյանի գործով դատական նիստը։ Դատախազությունը պահանջում է հոգուտ պետական բյուջեի շուրջ 5,678,000,000 դրամ որպես պետության պատճառված վնասի հատուցում բռնագանձել պատասխանողներից։ Երեկ կայացած նիստում փաստաբաններն ինքնաբացարկի միջնորդություն են ներկայացրել դատավոր Կարապետ Բադալյանին։ Հանկարծամահ է եղել Պարեկային ծառայության Գեղարքունիքի մարզի գումարտակի ավակ Պարեկ 31-ամյա Նարեկ Եսայանը։ Մարտի 26-ին կեսգիշերն անց Զովաբեր բնակավայրում գտնվող իր տանը Պարեկի ինքնազգացողությունը վատացել է։ Սևան բժշկական կենտրոն տեղափոխվելու ճանապարհին նա հանկարծամահ է եղել։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զնությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Դեպքի փաստով քրեական վարույթ է նախաձեռնվել։ Քնչական կոմիտեն բացահայտել է Երևանում կատարված բազմաթիվ բնակարանային գողությունների և մեկ գողության փորձի դեպքեր։ Երևանի 43-ամյա բնակիչը, երբեմն 42-ամյա տղամարդու, երբեմն էլ այլ անձի հետ, կենտրոն վարչական շրջանի Ագաթան Գեղոս, Պուշկին, Ամիրյան փողոցների տարբեր շենքերի թվով 7 բնակարաններից 2022 թվականին տարբեր ամիսներին կատարել են գողություններ բնակարան ապօրինի մուտք գործելու միջոցով։ Հափշտակել են բջջային հեռախոսներ, համակարգիչներ, թանկարժեք ոսկյազարդեր, փաստաթղթեր, տարբեր չափերի և արժույթների գումար, ներ կենցաղային իրեր։ Պատճառված գույքային վնասը դրամական արտահայտությամբ կազմել է ընդհանուր 15,3 միլիոն դրամ։ Կասկածյալներից մեկին կալանավորել են, մյուսի համար բացակայության արգելք կիրառել, նյութերն ուղարկվել են դատարան։ Քնչական կոմիտեն պարզել է, որ 2001 թվականից մինչև 2019 թվականի հունվար ամիսն ընկած ժամանակահատվածում Երևանի Լապտերիկ մանկապարտեզի տնօրենը տարբեր հաստիկներին գրանցել է իրեն ծանոթ 17 անձանց, ովքեր աշխատանքի չեն հաճախել և որոնց մի մասն առհասարակ տեղյակ չի եղել որպես աշխատող գրանցված լինելու մասին։ Այդ կերպ տնօրենը շարունակաբար հափշտակել է մոտ 20 միլիոն դրամ։ Որպես երաժշտության դաստիարակչուհի հրամանագրված և փաստացի աշխատող անձին աշխատանքից չազատելու և նրան հատկացված դրույքաչափը չնվազեցնելու աշխատատեղը պահպանելու համար 2014 թվականի հունվարից մինչև 2018 թվականի մայիսը պահանջել և յուրաքանչյուր ամիս նրանից անձամբ ստացել է աշխատավարձի մի մասը կազմող 15,000 դրամ գումարը։ Տնօրենին և կաշառք տվող դաստիարակչուհին մեղադրանք է առաջադրվել, նյութերն ուղարկվել են դատախազին։ Նոր զովք ընկերության գործով մեղադրյալ Վլադիմիր Սարգսյանը կշարունակի մնալ կալանքի տակ։ Սարգսյանը նոր զովքին տեխնոլոգիական ծրագրային աջակցություն ցուցաբերած մեկ այլ ընկերության սեփականատեր է։ Հունվարի 20-ին հայտնի դարձավ, որ քնչական կոմիտեի քննիչները խոզարկություններ են իրականացնում զովք սուպերմարկետների ցանցում։ Պարզվել է, ընկերությունը գնորդներին տրամադրում է ֆիսկալ համաշխարհունակող կտրոններ, սակայն այդ կտրոններում արտացոլված գնումների դիմաց վճարված գումարների մի մասի վերաբերյալ տեղեկատվությունը չի ուղարկում հարկային մարմին, 4 անձ կալանավորվել է։ Մարտի 26-ին ժամը 21:50-ի սահմաններում Գեղարքունիքի Պարեկները Գավառ քաղաքում ծառայություն իրականացնելիս Բուրնազյան փողոցում ստուգման նպատակով կանգնեցրել են Նիվա Մագնիշի մի մեքենա։ Պարեկների պահանջով վարորդը մեքենայի սրահից ներկայացրել է 8 սանտիմետր շեղբի երկարությամբ ծալովի դանակ, կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։ Օրերս ոստիկանության Տավուշի մարզային վարչության Դիլիջանի և Տավուշի բաժինների ծառայողներն արդյունավետ պայքար են մղել ապօրինի թմրաշրջանառության դեմ։ Նաև ակտիվ բացատրական աշխատանք իրականացրել բնակչության հետ ապօրինի պահվող զենք զինամթերքի կամավոր հանձման առումով։ Մասնավորապես Դիլիջանի բաժնում արձանագրվել են տարբեր քաշերով մարիխուանայի հայտնաբերման դեպքեր։ Իրականացվել են մի շարք միջոցառումներ, որոնց շնորհիվ մարիխուանայի նմանվող զանգվածներ են հայտնաբերվել նաև բնակիչներից մեկի ավտոտնակում։ Բացի այդ, Դիլիջանի բաժնում կամավոր հանձնել են Կալաշնիկովի ինքնաձիգ, ինքնաշեն կրակող սարք, պայթուցիչով նռնակ ու տարբեր տրամաչափի և հրազենների փամփուշտներ։ Տավուշի բաժնի ոստիկանների ստուգողական միջոցառումների շնորհիվ էլ որսորդմիության անդամ երկու տղամարդու տանը հայտնաբերվել են ապօրինի պահվող տարբեր տեսակի զինամթերք։ Միջոցառումները շարունակվում են։
Մարտի 23-ին Նաիրի համայնքային ոստիկանները ստացել էին հավաստի տեղեկություն, որ Եղվարդինի բնակիչ տանը եւ օժանդակ շինություններում պահում է զենք զինամթերք եւ թմրանյութ։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում դատարանի որոշմամբ մարտի 25-ին խուզարկություն է կատարվել Եղվարդցի 49-ամյա տղամարդու տանը։ Հայտնաբերվել է Վալտեր տեսակի ատրճանակ 4 փամփուշտով, տարատեսակ 67 այլ փամփուշտ եւ ընդհանուր 459 գրամ դեղնականաչավուն զանգված։ Ըստ տանտիրոջ զենք զինամթերքը պատկանել է հանգուցյալ հորը, իսկ կանեպն ինքն է քաղել վայրաճ թփերից իր օգտագործման համար, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Մարտի 22-ին ոստիկանության Էրեբունու բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Արինբերթի 5-րդ նրբանցքում երթևեկում է մի մեքենա, որի վարորդը թմրամիջոցներ է տեղադրում։ Իրավապահները ճշտում են ստացված տվյալները եւ շարժվում այդ ուղությամբ։ Նրանք հենց Արինբերթի 5-րդ նրբանցքում հայտնաբերում ձերբակալում եւ մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխում 26 եւ 32 տարեկան երկու երևանցիների։ Մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել են տարբեր քաշերով ու փաթեթներով շոկո, մեթամֆետամին ու մարիխուանա թմրամիջոցների նմանվող զանգվածներ, ինչպես նաև թմրամիջոց մանրացնելու համար նախատեսված սարք։ 26-ամյա վարորդի հայտնածով թմրամիջոցները ձեռքեր բերել Telegram-ի միջոցով։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Անօրինական թմրաշրջանառությամբ զբաղվողներն ավելի ու ավելի հաճախ են օգտագործում համացանցի հնարավորությունները։ Ոստիկանությունն էլ, որ 2023 թվականը հրճակել է ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարի տարի, հատուկ ուշադրություն է դարձնում համացանցի կամ փոստային առաքումների միջոցով իրականացվող թմրաշրջանառությանը։ Իդեպ, անցած տարի քրեական ոստիկանության գլխավոր վարչության կազմում ստեղծվեց հենց նման թմրաշրջանառության դեմ պայքարի բաժին, և արդյունքը երկար սպասել չտվեց։ Այդպիսի հանցատեսակների բացահայտումը այդման ցուցանիշն անընդհատ բարելավվում է։ Հերթական նման դեպքը բացահայտեցին Դավիթ Հաշենի ոստիկանները։ Բաժանմունքի քրեական հետախույզները մարտի 25-ին իրացնելով ստացած օպերատիվ տեղեկությունը ապօրինի թմրանյութ պահելու եւ իրացնելու հիմնավոր կասկածանքով Դավիթ Հաշենուն ձերբակալեցին եւ բաժանմունք տեղափոխեցին Արտիկի բնակիչ 26-ամյա երիտասարդի։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց կպչուն ժապավենի երկու փաթեթ դեղնականաչավուն զանգվածներով։ Ըստ երիտասարդի, մարիխուանան ձեռքեր բերել Telegram հավելվածի միջոցով Երևանի տարբեր վայրերում տեղադրելու նպատակով։ Հետագա միջոցառումներով Դավիթ Հաշենի տարբեր վայրերում հայտնաբերվեց երիտասարդի տեղադրած եւս 15 փաթեթ մոտ 30 գրամ ընդհանուր քաշով։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Մարտի 20-ից 27-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4446 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 133 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենա վարող 166 առանց վարորդական իրավունքի վկայականի 245 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 53 գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 3, չամրակապված վարելու 115, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 262, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 410 իրավախախտումներ, 198 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 394-ը տեխնիկական զննություն չանցած, 91-ը թաղանթապատված դիմապակիով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 94 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 6766 խախտում պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 200 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենա վարող 103 առանց վարորդական իրավունքի վկայականի 450 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 69, չամրակապված վարելու 901, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 174 իրավախախտումներ, 295 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 1345-ը տեխնիկական զննություն չանցած, 60-ը թաղանթապատված դիմապակիով։ Բացի այդ, տարբեր կասկածանքով ձերբակալվելու բաժիններ են տարվել 40 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները մարտի 20-ից 27-ը Արմավիրում, Արարատում, Վայոց Ձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 1050 խախտում պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 39 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ 19 վարորդ, 10 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 11-ը թաղանթապատված դիմապակիով։
համապակիով 58-ը ոչ սահմանված հատվածում թաքցված համարանիշերով։ Հայտնաբերվել է ԴԱՀԿ հետախուզման մեջ գտնվող 10 մեքենա, նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 55 դեպք, որոնցից մեկը նախկինում կատարված, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, բացահայտել են թմրամիջոցի հայտնաբերման 9 անձնական ունեցվածքի գողության և խարդախության 7-ական, մարմնական վնասվածք պատճառելու 5, ֆիզիկական ներգործության, վստահված գույքահափշտակելու, թմրանյութի իրացման ու թմրամիջոցների, հոգեմետ նյութերի, դրանց պատրաստուկների, համարժեք նյութերի կամ դրանց ածանցյալների կամ պրեկուրսորների մանկանենգության 3-ական, գույքը ոչնչացնելու կամ վնասելու, խորիգանության, պաշտոնյական կեղծիքի կամ ամփոփության այլ հանցագործությունների 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 3 հետախուզվող, կամավոր ներկայացել 2-ը։ Անցած 1 օրում արձանագրվել է 11 պատահար, 1 մարդ զոհվել է, 13-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։